սպասում էին քեզ, որ դուացես արդեն Հայաստանում։ Պես որ ասում ես վատ բաներ չեն գրել, կոմենտներ։ Այդ օրերին ստացել են վատ նամակներ։ Շատ վատ բաներ են գրում, ես դուրս չտոսնացում ոնց։ Մոտ 100 հոգի բլոգել եմ, շնասնամ, որ 5000-ից ավել երևի ամեն օր նամակ էի ստանում։ Մի խոսքով ապրես, վերջը դու ինձ տանկին կսարքես։ Ես որ դառա տանկին, ինձ թվում է բոլորը կդառնան։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է food blogger Արփին։ Ողջույն Արփին, ինչպե՞ս ես։ Լավ, դու ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալ եմ եւս մեկ անգամ, որ հրավերեցու մերժեցի եւ այստեղ ես։ Շնորհակալ։ Ինչպե՞ս ես օրը սկսում։ Շատ շուտ։ 7-ից 7:15 արթնանում եմ, բալիկներից հավաքում եմ դպրոց մանկաբարտես։ Հետո վերադառնում եմ տուն, կամ շաբաթը 3 անգամ չեմ վերադառնում, միանգամից մարզասրահ եմ գնում, 8:30, ոթ արդեն մարզասրահում եմ լինում։ Մարզվում եմ, հետո վերադառնում եմ տուն ու սկսում եմ աշխատել, որովհետև ես UI/UX դիզայներ եմ մասնագիտությամբ։ Բլոգի հետ կապված գործեր են շատ հաճախ լինում, անում եմ։ Հետ մարդկանց մոտ տպավորությունը, որ դու միշտ խոհանոցում ես։ Չէ, բնավ։ Instagram-ում ամեն դեպքում այդպես է։ Ու ոչ մի չի պատկերացնում, թե օրվա ընթացքում ինչքան բան ես հասցնում։ Ահա, իրականում շատ։ Դու ոնց ես գրաֆիկդ գծում, որովհետև ամեն դեպքում երկու երեխաներ, ամուսին, կենցաղային հարցեր էլ կան, աշխատանք, բլոգ, միջոցառումներ, շատ-շատ են հրավեր։ Ոնց ես հասցնում։ Միշտ ասում եմ, որ տալիս եմ կարևորություն տարբեր բաների, ըստ կարևորության եմ դասավորում, եթե այդ օրը ինչ որ բան չանեմ ու ոչինչ չի լինի, նախընտրում եմ չանել, որովհետև հետո շատ արագ սպառվում եմ ամբողջ օրը, եթե ինչ որ բազմազացի մեջ եմ, բայց հիմնականում այդպես է լինում, հա։ Ուղղակի որոշ ժամանակը մեկ ինձ պետք է մոտ 2 օր ուղղակի հանգստանալ, ոչ մի բան չանել բացարձակապես, բայց փորձում եմ ըստ կարևորության անել։ Հաճախ լինում է, որ օրվա ընթացքում չեմ հասցնում, գիշերն եմ աշխատում, փորձում եմ հասցնել ամեն ինչ, որովհետև կյանքի ռիթմը այնքան արագ է հիմա, այնքան շատ է բարձրացել, մեկ-մեկ ինձ ասում է, ոչ թե ապրում եմ, այլ բազում եմ ամբողջ օրը։ Այդ կյանքի ռիթմից խոսեցի, գիտես, ես երեք բավականին սենց հետ էի գնացել քո հետ, ու հասել 2019 թվական, ես դեռ հետևում եմ այդ ժամանակվանից քեզ, որ հասկանալ ով էսի, քանի տարի ես հետևում եմ արդեն։ Ու վիդեոների այդ արագ ընթացքը, հա, թե ոնց ես դու քո ֆորմատները փոխում, ես շատ զարմանալի եմ, որ հասկանում եմ, իսկ պես ինչքան պետք է ընթացքի այդ տեմպի մեջ լինես կյանքի, որ միշտ ակտուալ լինես։ Տեսեք, իրականում երբ ես սկսեցի բլոգինգով զբաղվել, մի քիչ գնամ սկիզբ, հա, այդ ժամանակ նախ Հայաստանում առհասարակ բլոգինգը շատ զարգացած չէր, որովհետև ես սկսեմ 2017 թվականին։ Ես ուղղակի նայեցի Արտասահմանյան ֆուդ բլոգերներին, ոնց են նկարում ու փորձել եմ ինքս ամեն ինչ անել։ Ես ոչ մեկին երբևէ չեմ հարցրել, ոնց կարելի է նկարել։ Սկզբում action կամերայով էի նկարում, GoPro-ի նման, հետո հեռախոսով, հետո արդեն ուղղակի զուտ պետք է անընդհատ նայել ու փորձել հետևել։ Նույն ես տրենդեր չեմ սիրում, չեմ հետևում առհասարակ, բայց ոճը նկարելու փոխում էի։ Հենց սկսում եմ ես ինքս հոգնել այն հոլովակներից, որոնք իմեջում կան։ Ես հասկանում եմ, որ փոխելու ժամանակն է։ Այդպես ոնց ես հասկանում, ոնց պահել այդ գրավչությունը, որ քո էջից չհեռանան։ Հիմա ես վերջին շրջանում հասկացել եմ, որ այդ ուտելիքի հետ ամեն ինչի ձայնը դու թողում ես բնական։ Չէ՞, վերջին շրջանում բնական, հա, իրականում աշխարհում հիմա այդպես ընթնված է, շատ մեծ աուդիտորիա ունեցող ֆուդ բլոգերներ այդպես անում են, բայց ես մի բան հասկացա, շատ մեծ ցավով եմ իրականում սա ասում, այն ինչ գնահատվում է ընդհանրապես միջազգային շուկայում Instagram-յան, Հայաստանում այդքան էլ չի գնահատվում։ Ու այդ ձայները թողնել ինքը շատ շատ հետաքրքիր անայվում, ես ինքս շատ մեծ հաճույքով եմ դիտում, բայց խորցը ցույց տվեց իմ, որ միայն եթե ձայնա չկա, voice over ձայնագրություն, հա, ընթացքում չկա խոսք, մարդիկ այդքան էլ չեն դիտում դա։ Ես ուզում խոսենք մի քիչ բլոգինգի սկզբից։ Այսինքն ես գիտեմ ամուսինը դա արդեն ուղղորդել, շատերը գիտեն այս պատմությունը, հետաքրքիր է քո կյանքը ինչպես էր, որ դեռ չէիր վարում։ Չի տարբերվել անկեղծ ասած, ուղղակի
Ես բլոգի համար հատուկ ոչինչ չեմ անում։ Շատ հաճախ, երբ որ մարդիկ ծանոթանում են ինձ հետ, բոլորի կողմից արած արտահայտություն եմ, ոնց ես Instagram-ը այնպես կյանքում եմ։ Որովհետև ես իմ համար չեմ ստեղծել կերպար Instagram-յան ու չկա այնտեղ արփին ուրիշա, կյանքում արփին ուրիշա։ Իմ կյանքը եղել է միջև Instagram-ն էլ, նույնը ուղղակի սկսել եմ այդ հետաքրքիր կադրերը նկարել, անմահացնել, շատ կադրեր, վիդեոներ անել։ Առաջ շատ քիչ էի նկարում երևի, շատ ավելի քիչ, չնայած միշտ նկարել եմ շատ, հենց food-ը շատ եմ սիրել նկարել։ Թե սրճարաններից, ռեստորաններից, ին պատրաստածներ եղել եմ նկարել, ուղարկել եմ այրիկիս, տատիկիս, բայց շատ չի փոխվել իմ կյանքը։ Զուտ նկարելը ավելի շատ է ավելացել։ Դա իսկ ինչ տվեց հայտնիությունը, որովհետև բավականին ակտիվ տեմպերով լուսարանդ ավելացավ։ Գիտեք, երևի չգիտեմ, շատ հաճելի է, որ դու սիրված ես։ Իսկ ո՞ր դեպքում իսկապես սիրված եմ։ Չգիտեմ, ես իմ աուդիտորիային շատ շնորհակալ եմ, իշտ ասեմ, չգիտեմ, ինչով եմ վաստակել ձեր սերը ու հարգանքը, բայց իրոք շատ հաճելի այդ զգացողությունը, որ գիտես մարդիկ քեզ վստահում են, եթե դու ինչ-որ բան խորհուրդ ես տալի, իրանք իրոք վստահում են քո խորհրդին։ Իրականում ես էլ եմ շատ զգուշ մոտենում, հա, իմ աուդիտորիան, ես չեմ շահագործում, դե բոլորս էլ գիտենք, չէ՞, որ բլոգինգով մարդիկ աշխատում են գումար, գովազներ են անում։ Ես եթե վստահ չլինեմ, որ ինձ դուր գալու է այդ product-ը, կամ եթե ես ինքս չեմ օգտագործում, ես երբեք չեմ կիսվում իմ աուդիտորիայի հետ։ Ու ինձ թվում է, իմ քայլերով վաստակել եմ նրանց վստահությունը։ Այո, պատասխանատվությունը, հա, մեծանում, երբ որ դու ունենում ես բազմահազարանոց լսարան ու դու մի արտահայտություն ես արել, որ իմ մեջ նենց է տպավորվել, որ ասում ես, ես որ պատկերացնում եմ ես քան մարդ մի տեղում, ես ուրս ապշում եմ։ Ես դրանից հետո մի ընթացք, երբ որ հասկանում եմ, որ տեսանյութերը իմ քիչ դիտումը հավաքում, քո ասածն էի հիշում, ասում եմ, բայց չէ, ինքը շատ է, էլի։ Հա, իրականում։ Որ ինքը մի տեղում տեսնում եմ, չէ, շատ շատ։ Ես որ նայում եմ story դիտումները իմ, հա, ու պոդքասթում իրականում թե 20,000 հոգու դիմաց դու կանգնած խոսեիր, ոնց կլիներ։ Չէ լինի, ինձ թվում է, շատ բարդ կլիներ։ Դեպ, ես կոմենտներին հետևելով նկատեցի, որ շատ ասում են արփի, ինչի՞ ռեստորան չես բացում։ Որովհետև ռեստորանը շատ բարդ ու շատ մեծ ջանքեր է պահանջում։ Ես Կիևում սովորել եմ խոհարարական դպրոցում, հենց այդ աուդիտորիաց մեծանում էր, արդեն պատասխանատվության զգացումս ավելի մեծացավ ու մարդիկ ինձ գրում էին, խորհուրդներ էին հարցնում, ես չէի կարող ինչ-որ բան գրել, խորհուրդ տալ, եթե ես ինքս պատասխանը չգիտեի։ Այդ ժամանակ, երբ որ սովորեցի խոհարարական դպրոցում, այնտեղ դասավանդում էին շատ լավ շեֆ խոհարարներ, որոնք Ֆրանսիայում էին սովորել, աշխատել, ռեստորաններում տարատեսակ, ու երբ որ մի քիչ ավելի մոտիկից ծանոթացա այդ ամեն ինչին, հասկացա, որ շատ դժվար է։ Ես եթե ունենամ ռեստորան, ես պետք է թողնեմ իմ գործը, դիզայնը։ Ես բլոգինգով չեմ կարողանա զբաղվել այնպես, ինչպես զբաղվում եմ, որովհետև ցանկացած բիզնես, երբ որ դու սկսում ես, դու պետք է միշտ լինես ներկա այնտեղ, հատկապես սկզբում, որովհետև ոչ մեկ, բացարձակ ոչ մի աշխատող այնքան սրտացավ չի վերաբերվելու քո գործին, ինչքան դու։ Միշտ ասում են, չէ՞, բիզնեսը, չգիտեմ, երկրորդ, երրորդ երեխանա կամ առաջին երեխանա, ու մոտ ոնց է։ Այդ իրականում ճիշտ է, այսինքն ինքը շատ, շատ ժամանակ կտարա։ Հա, չգիտեմ, միգուցե կյանքից ինչ որ էտապում ես կամ դրան հասկանամ, որ ես ուզում եմ թողնել ամեն ինչ ու ունենալ ռեստորան, բայց ներկա պահին այս ռիթմի մեջ դեռ չեմ կարող։ Դե էջիցդ հասկանում ենք, որ դու նախապատվությունը տալիս ես առողջ ուտեստներին։ Չէ, ոչ միայն։ Չէ, ուզում եմ ասեմ ավելի շատ դու պատրաստում ես այնպես, որ ավելի առողջարար լինի, ոչ ինչ որ շատ յուղոտ, հա, ահա, ճարպոտ։ Որովհետեւ հա, մեկ-մեկ լինում է, որ ասում են արփի ջան, պեպե ռեցեպտները, պեպե բաղադրատոմսերը շատ ենք, չես ասում, բայց ես առողջ ապրելակերպ վարող բլոգեր չեմ, ես food blogger եմ, ու հենց խոհարարական դասերի ժամանակ ընդհատեցի քեզ, խոհարարնեց մեկը, ասաց, որ չկա անառողջ սնունդ, կա անառողջ պատրաստելու ձև։ Համամիտ եմ, ահա։ Այդպես, ես դա իմ համար ստարցրեցի արդեն առաջնային։ Առավոտյան նախաճաշում ես դու։ Մարզվում եմ առանց նախաճաշելու։ Չեմ կարողանում նախաճաշելով մարզվեմ, միշտ գնում եմ մարզվում եմ, վերադառնում եմ ժամը 11-ին տուն ու հա, նախաճաշում եմ արդյոք։ Սիրում ես դրսում սնվել, թե ավելի նախապատվությունը տալիս ես։ Չէ, շատ եմ սիրում դրսում սնվել։ Դես առաջարկում եմ, երբ մի օր որոշես մարզոսրահից դու վերադառնալիս նախաճաշել դրսում, այլ ոչ թե տանը, առաջարկում եմ մեր գործընկերոջ մոտ գնալ The Garden, Մաշտոցի փողոցում գտնվող Պրոսպեկտում, կենտրոն տեղ։ Ահա, շատ լավ։ Այնտեղի նախաճաշերը, չնայած ոչ միայն նախաճաշերը, այնտեղ ամենից շատ համեղ է, ես նում կհավանես։ Կփորձեմ ասեմ եմ ամեն դեպքում։ Լավ։
շարունակելով անցնենք առաջ կոմենտներին, ինչպես ես դու վերաբերվում? Դրական, լավ, մենի շատ լավ. Հետադարձ կապը շատ կարևոր է ցանկացած բլոգերի համար, ու ինձ թվում է այնպիսի բլոգեր չկա, որ վատ վերաբերվի կոմենտներին. Բոլորն էլ ուզում են, որ իրենց արած գործը ինչ որ չափով հասկանան, գնահատվել է, չի գնահատվել, իսկ դրա ապացույցը հենց կոմենտներ, լայքեր, իրար ուղարկել, պահպանել։ Բայց քո դեպքում շատ հեշտ է խոսել, որովհետև քեզ վատ կոմենտներ չեն գրում։ Ես սերիկ ամբողջ օրը տարապել եմ, տանջվել եմ։ Ո՞նց է ստացվում, որ թթու մի բան չեն գրում։ Փորձում եմ մաքսիմալ պատասխանել, բայց բաց թողումներ լինում են իհարկե։ Ես այսքան սիրված ինչ հայտնի ազիջ։ Ես մտածում եմ այնքան կոմենտներ եմ գտնելու, բայց ես որ հասկացա, որ չէ, ես անկարող եմ։ Իրականում չեմ հավատում, որ բացարձակ մեկ բաց կոմենտ չկար։ Անկեղծ ասեմ, պատմության մեջ հաղորդման չի եղել, որ այսքան քիչ կոմենտ ես առանձնացնեմ, 10 կոմենտ ընդամենը, բայց որից երևի 5-ն է ոչ թե վատ, այլ ուղղակի է, որ լավ, մեջների հետաքրքիրն էր գոնե, որ շարփի, ինչ լավն ես, բոլորը դա է։ Շատ ծառալի։ Չգիտեմ, չգիտեմ։ Չէ, չեմ ուզում ասեմ, ինձ վատ կոմենտներ գրեք, շարունակեք նույն կերպ։ Հա, իհարկե։ Ահա, Արփի, ես կուզեմ մի փոքր խոսենք քո վերջին շրջանի այս կատարվող իրադարձությունների մասին, որովհետև նախորդ ամիսը կարծես թե ինչ-որ վատ իրադարձություններով էր, հա, լցված։ Սկզբում հիվանդանություն հայտնվել է ձեր հիվանդություն, դրանից հետո ձեր հարազատների կորուստը, այնուհետև երկրում պատերազմական իրավիճակ։ Եթե դեմ չես, մի փոքր անդրադարձ կատարենք։ Կարմրուկ էր։ Պարզվեց, որ Հայաստանում շատ տարածված է ու մենք էլ հետ չենք մնացել, չգիտեմ որտեղից ու ոնց։ Բոլորի կյանքում լինում են ծանր իրավիճակներ, ես վստահ եմ, ու գիտեք, հենց բլոգինգի ամենավատ կողմը ստիսեն է, իհարկե մարդուց է դա կախված, որ բոլորը ներկայացնում են շատ գունավոր, շատ լավ, շատ վառ, որ իրենց կյանքը, չգիտեմ, շատ հետաքրքիր ահավես է անցնում, ու մեզ նայում են սովորական մարդիկ, սովորական առօրյայով, ու սկսում են կոմպլեքսավորվել, որ ինչի իրենց կյանքը տենց, ինչի իրենք հետաքրքիր, չգիտեմ, չեն ապրում, ինչի իրենց մոտ լինում են դժվար պահեր։ Ես այդ ընթացքում շատ ակտիվ չեմ եղել, բայց այնպես է, որ աուդիտորիայից տեղեկացրել է ինչա կատարվում, հա, այդ պահին, զուտ նրա համար, որ մարդիկ նաև չմտածեն, թե միշտ ամեն ինչ շատ հարթ է գնում, չէ, դժվարությունները բոլորի կյանքում են լինում, հա, ու հաղթահարեցինք, բարեբախտաբար, նո, հիվանդանոցում հայտնվելու այդ իրավիճակում շատ օգնեցին տատիկները, որ մնացին բալիկների մոտ։ Հայաստանում մի փոքր այլ է ամեն ինչ։ Երբ ես Ուկրաինայում էի, այդ շատ դժվար էր կազմակերպել, երբ որ sense force major-ային իրավիճակներ էր էլի ստեղծվում։ Այդպես փորձում ենք առաջ շարժվել, դասեր քաղելով շատ հաճախ։ Չգիտեմ, ես հույսուն եմ, որ մի օր մեր երկիրը այնքան կհզորանա, որ չենք մեղադրի մեզ մեր առօրյայով ապրելու համար։ Զուտ։ Հա, հիմա իսկապես շատ եմ նսում, որ մարդիկ կան ինչ որ թեկոս սուրճ խմելու են, հա, դուրս գալիս, բայց ամաչում են դրա համար, որովհետև անընդհատ մեղադրանքներ են լսում, բայց Ես դեմ եմ, հա, ես դեմ եմ այդ մեղադրանքներին։ Հիմա Ուկրաինայի հետ քանի որ կապ ունեմ, աշխատում եմ, չէ, այնտեղ ունեմ գործընկերներ, ու բացի այդ, ես որ նայում եմ ոնց են այնտեղի ժողովուրդը պատերազմին զուգահեռ ապրում, ես մեկ-մեկ նախանձում եմ, ու իրար, չգիտեմ, համենայն դեպս ես չեմ հանդիպել, հա, որ իրար շատ քննադատեն, ինչ որ վատ բաներ գրեն այնտեղի բլոգերներին, որ իրենք շարունակում են իրենց առօրյայով, իրենց կյանքով ապրել, իհարկե չմոռանալով պատերազմի մասին։ Մենք շատ հաճախ ասում ենք, պետք է օգնենք, օգնենք, օգնում ենք բոլորս, բայց ոչ մեկի ֆինանսական միջոցները անսպար չեն։ Պետք է աշխատել, չէ՞, որ կարողանանք օգնել։ Մի խոսքով, հատ բաներից անցնենք։ Ես մի բան եմ ուզում այս թեմայի շուրջ հարցնել, քանի որ մեծ լսարան ունես դու, ես տեսնում եմ դու պատերազմական իրավիճակներում ոնց ես լսարանը օգտագործում, ի նպաստ Հայաստանի։ Օրինակ կան բլոգերներ, որ դա չեն անում, այսինքն իրենք ձեռնպահ են մնում եւ ոչ մի հրապարակում այդ օրերին չեն անում։ Դուք ամեն դեպքում բոլոր բլոգերներդ ունեք պարտավորվածություն լսարանի առաջ, չէ՞։ Հա, միանշանակ։ Ոնց ծառայեցնեք այդ լսարանը, որ ի նպաստ Հայաստանի լինի։ Ես շատ եմ ֆիլտրում այն ամեն ինչը, ինչը որ ինձ ուղարկում են, որ խնդրում են սթորի անել։ Ես իրականում միգուցե շատերին ինձանից նեղանան, որ ես իրենց ուղարկածները սթորի չեմ արել, բայց ես ուզում եմ հասկանամ։ Եթե ենթադրենք, դու ինձ ինչ որ բաներ չէ ուղարկում, այդ դու ես գտնում, որ ճիշտ է հանրայնացնելը, բայց ես նայում եմ, հասկանում, մտածում եմ, արժի հանրայնացնել, չարժի հանրայնացնել։ Ես փորձում եմ, չգիտեմ, եթե կա ինչ որ ստուգված
drama havac, cam ocnuțiun, ies inksel masnac celem, ucuițem tove martnas, te vor teh carogentane, ocnuțiun, ientadrenk merhaire nechisne, ocnelu hamar. Ies irpec cocer ce manu, muce manelu. Voște dacă ca canțiană harnavela, ce marticune ca ca cam calonaca, nu hoscov talber, haiat knerunen, ies in ce vor iese mutatum, vons iese mutatum, ies ce muzum stipel, im lesaranin, parta drel, vor et pes mutatem, ce chitem, ies porțumem, vons dua se țira, in past, haiastani octagorțelen, informația eu vor martcan set ghisfumem, porțumem vor ta linii octagar informația. Voște ateluțian, inci vor hosc taratem, coceranem, poate să nați în zgațum, im șat mețael, e tarțum, vor afete viracanum, cani hazar martiken naium. Isc la Ucrania mici pe sedzer, tam viciagă în teh. Bine, nu mă bat chiar și cum te invităm că șat ca ei, vor unec noruțiune în te, vom să-i da vicea că zerta nu vă nas astfel. Ce, nu-i înțeva, oamenii nici nu-i înțeva, vom să torele în dur să închegel, ochi. Vahel mă bat chiar sneltan în cea catar vom, hui sunem vor ho sanct ne raș hatere, în zarna ne raș hatere, vor te vom voci materne, zarna anime, ce pe dur să închegel. Deci, ahic ne rebina că n-a barat în ce ora țelen, ce chitem. Ինչևէ, ամեն դեպքում բարդ փուլ անցար, եկար Հայաստան, բայց Հայաստանում գրկապած քեզ ընդունեցին։ Դե Հայաստանում ծնվել, մեծացել եմ, Հայաստանում եմ, դե արդեն Հայաստանում մեծ աուդիտորիա ունեի ու ինչպես ես, իմ նման բազմահազարանոց հետևորդներ սպասում են քեզ, որ դու ասես արդեն Հայաստանում որ հանգիստ շունչ քաշեն, որովհետև ես անձամբ գրել եմ քեզ։ Հա, դու ես ինձ պատասխանում ես։ Որովհետև բոլորս անհանգստացած էինք ամեն դեպքում ու ես հիշում եմ այդ օրերին կոմոդ ջղայնություն կար, որ մարդիկան ասում էին Ուկրաինան օրինակ լավ է դետեսեք դուք էլ ու դու փորձում էիր բացատրել, որ չի կարելի, որովհետև մենք հասարակ ժողովուրդս ենք էլ էստեղ։ Դե ինձ համար իրականում աբսուրդ էր ամփոստը, դες որ ասում ես վատ բաներ չեն գրել, կոմենտներ։ Այդ օրերին ստացել եմ վատ նամակներ ու իմ համար անկեղծ եմ ասում, ինչ ազգուզում է լինի, հա, աբսուրդ է, երբ որ նկուղում գտնվող փոքր 1 տարեկան էր աղջիկս փոքր երեխաների հետ, նո տղաս 4-5 տարեկան, գրում են, այ տեղն է, պետք է վարվեն, այդ շատ շատ ված բաներ են գրում, ես լուրջ մտածում ասում, ոնց կարելի է մարդուն, որ գտնվում է այդ պահին ված իրավիճակի մեջ, գրես, որ շատ լավ է լինում, դենց էլ պետք է լիներ, չգիտեմ, երևի միակ ժամանակաշրջանը, որ ես մոտ 100 հոգի բլոգել եմ, եղել է այդ պատերազմական 7 օր ենք մենք նկողում անցկացրել, եղել է երևի այդ շրջանը։ Շնորհակալ եմ, որ 5000-ից ավել երևի ամեն օր նամակ էի ստանում, բայց շատ նամակներ մինչև հիմա էլ շատ երկար ժամանակ որ չես բացում, արդեն Instagram-ը ցույց չի տալիս այդ նամակները։ Լիքը չբացված նամակներ մնացին, որտեղ ֆիզիկապես հնարավոր չէր այդքան մարդու պատասխանելը։ Արփի, առհասարակ դու կոմֆորտին ի՞նչ տեղ ես տալիս քո կյանքում։ Կարևոր։ Քեզ համար շատ կարևոր է, չէ՞, քո խոհանոցի գույքը, սպասքը։ Ամեն դեպքում ես էլ առաջարկում եմ իմ գործընկերոջ կողմից, Cheers AM այցելես, այնտեղ շատ հարմարավետ, գեղեցկության սրահների համար, կոմերցիոն տարածքների համար աթոռներ կան, տան համար ինչու՞ չէ, կարող ես այցելել, այնտեղ հաստատ լավ քո բնակարանի ինտերիերին համապատասխան աթոռ վստահեցնում եմ կգտնես։ Շնորհակալ եմ խորհրդի համար։ Cheers AM. Ձեր աթոռը մեզ մոտ։ Անցնենք կոմենտներին։ Այն 10 կոմենտ։ Շատ են առհասարակ դին։ Դե ախր շատ են քեզ կոմենտ գրում, այսինքն մի տեսանյութի տակ կարող է 180 օրինակ կոմենտ լինել, բայց բոլորը լավ։ Նկատի ունեմ շատ եք հաղորդման ընթացքում նայում կոմենտներ։ Իհարկե։ Իհարկե։ Շատ։ Գլխավոր մասը կոմենտներն է, բայց այսօր ոնց որ բացառություն է։ Իսկ մինչև կոմենտներին անցնելը ես առաջարկում եմ ջուր խմենք մեր գործընկերոջ կողմից եւ անցնենք առաջ։ Հա, գազավորված ջուր է։ Այո, գազավորված ջուրը ես առաջարկում եմ փորձես։ Ինչ տպավորություն ունես։ Լավն է։ Լավն է։ Եթե շշար լցված չի։ Այսինքն անմիջապես ծորակից եկող ջուրը։ Լուրջ։
Ոնց։ Գրոհը բլուն է, գերմանական։ Հայաստանում ունեմ պաշտոնական ներկայացուցիչ, Ուրիշի Technical Service-ն է։ Ունեն նման արտադրանք, որ միանգամից ծորակից գազավորված ջուր է գալիս, գնում ես խանութ, այնտեղ դու կարող ես այդ ծորակը ձեռք բերել։ Դու արդեն տանը մշտապես ունենում ես գազավորված ջուր։ Սա գրոհե բլյուն է, բայց ունեն մեկ այլ արտադրանք էլ։ Իդեպ ես մտածում թե ինչ համեղ կլինի ամառային լիմոնադները շրով։ Հա, իրականում։ Քո էջում էլ շատ-շատ կան լիմոնադներ։ Գրոհե ռեդ արտադրանք էլ ունեն, որ միանգամից 200 աստիճան տաքությամբ ջուր է գալիս, ու միանգամից կարողանում ես սպագետի, օրինակ պաստա, ամենաշատպես հա, տաք ջուր է գալիս եւ ֆուդբլոգերի համար բացահայտում է։ Այո, ֆուդբլոգերների համար ես թվում շատ լավ լուծում եմ։ Կարող ես այցելել Դավիթ Անհախտ 9-ը, ովքեր ցանկանում են, այցելեք։ Դավիթ Անհախտ 9-ը, շատ լավ, շնորհակալություն։ Ասա կոմենտ, ուղարկեմ, որպեսզի դու էլ կարդաս։ Դες ես սկզբում զգուշացրել եմ, որ քո կոմենտները ոչ թե վատն են, այլ ուղղակի մեջների հետաքրքիրը, որ օրփի ինչ լովնովը, ինչ համովը, դրանից մի քիչ դուրս էլի։ Անենք առաջին կոմենտը։ Արփի ջան, ինչ համ է սիրուն տաղանդավոր կին է, շատ կուզենայի ձեր ընկերուհին դառնալ։ Ասում այս YouTube-ում, հա։ Այո, այո։ Այս սիրո, ուղղակի ժամանակ չունեմ։ Եթե ժամանակ ունենայի, հիմա նայում եմ երևի ընկերուհիներս, սենց նայում եմ, որ ես իրանց հետ չեմ հանդիպում։ Շատ լավ, անցնենք առաջ։ Ես չեմ հասկանում, սա food blog է, թե թույն վիդեոների edge։ Հա, ես աղջիկան գիտեմ։ Գիտեմ, որովհետև իմ շատ ակտիվ հետևորդներից է, ինձ շատ լավ բաներ է միշտ գրում, շատ սենց Ես լավ կոմենտ ա։ Բայց ես ասել եմ, որ քեզ ոտ կոմենտ չեն գրել։ Քույն վիդեոների էջա։ Այո։ Ես դա եմ ասել, որ ժամանակին ընթարած դու ինքան ցենս ակտիվ-ակտիվ լավ վիդեոներ ես ստեղծում։ Հա, ես, ահա, հիշեցի որ վիդեոնա։ Մի խոսքով ապրես, վերջը դու ինձ տանկին կսարքես։ Ես որ դառա տանկին, ինձ թվում ա բոլորը կդառնան։ Եթե կարող ես սկսել եմ պատրաստել ամուսնանալուց հետո։ Ես չեմ պատրաստել, որ կանչի աղջիկներ, որ սիրում են փոքր ժամանակ, այնպես հիշում եմ, 3-րդ դասարանում պատրաստել եմ բիսկվիտ, մամայիս ասացի, դու ինձ մի օգնի, ես մենակս կանեմ։ Բավականին լավ ստացվեց։ Այն ժամանակ այն տատիկի գրքերը, որ ասեմ, բացում էինք։ Հետո 3-րդ դասարանից միջև 22 տարեկան չեմ պատրաստել։ Եթե հարցազրույցն էլ էին անում երեք ու դու ասացիր, որ եթե հաշվի առնենք, որ հիմա ուշ են ամուսնանում, ես բավականին շուտ եմ ամուսնացել։ Ինչի՞ տենց դարձավ։ Ինչի են ուշ ամուսնանում։ Հա, կարիերիստ են բոլորը դարձել, բայց հավատացեք, հնարավոր է համատեղել կարիերան ու ընտանիքը, այո։ Մի բան պակասում ա մեկը։ Թե ավելացրեք պակասում ա, ինչ ասեմ։ Սա շատ լավ, նա գրել են ահավոր վատ գովաստ, իսկ դու տակը գրել ես մյուս անգամ կասեք, հա, ոնց լավ նկարը։ Հա։ Այո, ես մեկ-մեկ այդպես պատասխանում եմ։ Նայած դրամատրության, կարողա վատ կոմենտ լինի կարդամ, նո վատը ո՞րն է, կծողական։ Կարդամ չպատասխանեմ։
Բայց երբ որ տրամադրություն եմ ունենում, պատասխանում եմ. Ահա. Հարգելիս, բացատրեք ինչ է կապերսը. Արեք ամեն ինչ մաչելի ձևով, այնպես եք խոսում ու նկարում, ոչ որ ծիրանի մասին խոսեք, ամեն դեպքում անծանոթ մթերք է։ Ես ստված գրել եմ անծանոթ միրգ է։ Ոք ենքան վատ ա գրած, ես թարգմանում եմ։ Ախր կապերսը, հենց կապերսը անունը, ես ոնց բացատրեմ ինչ ա։ Հա, մեկ էլ գիտես ինչի վրա եմ զարմանում, որ մարդիկ անծանոթ ինչ որ անուն են տեսնում, դա այնպես չի, որ ես աշխարհում ինչքան խոհարարության հետ կապված անուններ կան, գիտեմ, հա։ Ուղղակի Google եմ անում, կարդում եմ ինչա։ Զու, ասենց գրում ենք կապերս Google-ում, այտենց կարաք ինֆորմացիան կարդակ։ Տադա, բացահայտ Էվրիկա։ Իսկ իրական կապերսը իտալական խոհանոցի մեջ շատ-շատ են օգտագործում պաստաներ պատրաստելուց, ինքը ասենց պուճուրիկ, թթու, հավես, բանա։ Որ խոհանոցն ես գերադասում։ Այ իտալական շատ-շատ եմ սիրում։ Ըստ տրամադրության։ Երբ որ կոծո բան եմ ուզում, մեքսիկական, ֆրանսիականն եմ շատ սիրում, դեսերտների առումով։ Այս իտալականը ինձ թվում է իմ ֆավորիտներից է։ Ամսական բողկի ծիլերը, և դա նշանակում է զարմանալի։ Ամոթ համ մեր հայ խոհարարական գործերով մենք աշխարհին ասում ենք մեր մասին։ Հա, այս կոմենթը տեսել եմ, ուղղակի չպատասխանեցի, որտեղ բացա, հա, հասկացա ինչի մասին է խոսքը, հիշեցի։ Մի քիչ ես վերջին մասը անհասկանալի, բայց Ամերիկայից եկել է շատ հայտնի շեֆ խոհարար ու կազմակերպել էին փորձի փոխանակում հայ խոհարարների հետ։ Հավաքվել էին Հայաստանի լավագույն ռեստորանների շեֆ խոհարարները այնտեղ ու Ամանդան, ամերիկացի շեֆ խոհարարը, բաներ պատրաստում ու այստեղ դրեսինգի մասին էր ավելի շատ, որ ոնց գեղեցիկ մատուցես, ոնց ավելի, չգիտեմ, հետաքրքիր ձևով, հիմա ամսական բողկի ծիլերն էին, միկրո կանաչիներն էին ու օգտագործել էր միկրո կանաչի։ Այս մեր հարգելի այս տղամարդը գրողը ոնց է։ Այո։ Օ։ Այս տղամարդը մտածելա, թե մենք ուզում ենք միկրո կանաչիներով զարմացնենք, այսինքն ամերիկացիները ուզում են զարմացնել հայերին։ Բայց չէ, զուտ փորձի փոխանակում էր։ Շատ անհասկանալի էր երկրորդ մասը, դրա համար չեմ պատասխանել։ Ես էլ մի տեսակ եմ, չեմ հասկանում ինչ էր գրած, բայց առանձնացրեցի։ Երևի ուզում էր ասած լիներ, որ մենք ենք աշխարհին մեր հայկական խոհարարությամբ զարմացնում։ Դուք եկել եք մեզ ինչ։ Ինչ եք ասում։ Այդքան որ որ չեն ուզում սովորել, այդ չեմ սիրում։ Որ կանչեք, գանք ուտենք, ինչ կլիներ։ Նենց սիրուն ա ստացվել, մարդու ողորրակա բացվում։ Էս հաստատ TikTok-ից է այս կոմենթը, չէ՞։ Այո, այո։ Դե որ տենց հա ծունդայմով ագրի։ Չի կանները փակում, մի հատ հասկանում տղայագրողը թե ոչիկ։ Դե։ Չեն գուզում բացահայտել ամբողջ։ Դե որ կանչեինք, հա, հասկացա։ Որ կանչեի, սարքեի կանչեի։ Դե չէր դինի, ոնց եք պատկացնում, 89,000 մարդու կանչեմ մեր տուն փորձեն։ Որ ռեստորան ունենա։ Մեկ է շատ բողոքում է, որ գիշերվա ժամերին է ստեղադրում։ Բա ինքան բողոքեցին, սկսեցի ժամը 9-ին տեղադրել։ Առաջ 11, 12, ստո հասկացա, չէ իրականում շատ ուժը։ Դիետա պողողները մեղքս գալիս էին։ Մեկ-մեկ, հա, բայց իմ մոտ էլ աղել տենց էտապ։ Հա, որ հա փորձել էի այսպես դետոքս, ինչ որ շատ առողջանալ, որտեղ Instagram-ից դուրս էի գալիս այդ բոլերի։ Ամեն դեպքում էջի շնորհիվ երեք 3 անգամ հաց եմ գերել։ Լուրջ։ Օրվա ընթացքում, հա։ Դու ես պատրաստել։ Չէ, ուղղակի սոված անում։ Ուղղակի սոված անում էի ստիպած հաց էի։ Աղջիկներ, զգուշ կլինեք, մատները տել հետն եք ուտելու։ Սվամինա գրել ես կոմենթը։ Հա, հավի ստեղա։ Ինքը փորձել է։ Մեկ-մեկ բախտ ա վիճակում էլի քուրիկներիցս ինչ-որ մեկին, որ պատրաստում եմ, իրանք ենտեղ են։ Այստեղ դու պատրաստում ես լոբով և կիլկյով բորշ, ճիշտ եմ հիշում։ Ու մի կին գրել է, պատկերացնում եմ ընտանիքի անդամների զարմացած դեմքը, երբ այս բորշը պատրաստում։ Հավատա իմ ընտանիքի անդամներն էլ այդ զարմացած դեմք ունի։ Այդ կիլկի։ Ամուսինս ասաց շատ անսովոր, ուղղակի չզեսավ նեղացնել, ասել որ շատ վատն է։ Չէ, իրականում գիտես ոնց եղավ, ուկրաինացի ընկեր ունեմ, ու ինքը պատրաստում էր կիլկիով բորշ։ Ցիլով կիլկիով բորշը, որն այլ լոբով շատերն են Ուկրաինայում պատրաստում, հա, կարմիր լոբով բորշ։ Բայց կիլկիով չէ, իսկ այդ կիլկիով չես պատրաստում, ակի զուտ մատուցելուց բորշի վրա կիլկի ես։ Բայց մի օր փորձի էլի, ուղղակի բորշի վրա։ Շատ հետաքրքիր է ստացում։ Ես սիրում եմ ինչ-որ աննորմալ բաներ փորձել։
Ha, tu sinu mes experimentnere ane. Ես չեմ վախենում experimentnere. Ես հիմա առաջ անգամ որ գորտի տոտիկներ փորձեցի։ Ու հավիճտի համուն էր։ Ահա։ Բայց այդ զգացողություններ էլ գիտես ինչ ես փորձում, այդ կիևում էր, իդեպ այդ ժամանակ բլոգս նոր էր, եւ ինձ 17-18 թիվներ, մի տարվա բլոգն էի, ու տենց նկարել էի այդ փորձը։ Ой, չէ, ես ճիշտ ասած էքսպերիմենտների չեմ կարողանում գնալ։ Շատ ընկերուհիներ ունեմ։ Իրանք վախենում եմ անծանոթ ուտել։ Միշտ ինչ-որ մի բան եմ վերցնում սրճարան գնալուց։ Ես չէ, ես անպայման պիտի ամբողջ մենյուն փորձեմ հերթով։ Ահա, չէ, ես մինչև հիմա չեմ հասկանում ցիտրուսային օրնակ այդ մրգերի եւ ացնի այդ միքսը, ես չեմ հասկանում դեռ, հա, մինչև հիմա ինչ-որ չի ստացվում։ Ուհ։ Եվ վերջին կոմենտը։ Ուհ։ Արփի ջան, հումձուն վնասակար չէ սոուսի մեջ։ Այս երևի մայոնեզի մասին է կամ ցեզարի։ Չէ, վնասակար չի։ Նայեք, ես միշտ կարևոր է հումձուն ընտրել ու լվանալ օգտագործելուց առաջ։ Դա շատ կարևոր է, հատկապես երբ որ ինչ-որ թխվածք եմ պատրաստում, որ դեղնուց սպիտակուց առանձնացնում ես այդ ամբողջ ծորումը, չէ՞, ցուն կոտրելուց։ Ես միշտ լվանում եմ աման լվացող փեղոկով։ Մի խոսքով այդպես։ Վերջես կամներ, ես սկզբում զգուշացրել էի, որ շատ կոմենտներ չունեք, որովհետև քեզ սիրում են։ Ու տխրում եմ։ Սուսանան տխրում եմ։ Սիրված հյուրեր մի կանչի։ Բայց ես բա չեր եղել։ Չեմ ասում, ես բա չեմ։ Ամա չէ արդեն ասել, լավ Արփի ջան, մի արի, կոմենտ չունես։ Ինչ եմ Արփի, ես հիսուն եմ, մի փոքր դրական էներգիա մենք քեզ փոխանցեցինք։ Շատ դրական էներգիա։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, որ ժամանակ գտար եկար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հուսով եմ մենք հելի կհանդիպենք։ Այո, հետո ուրիշ ֆորմատներով։ Իսկ ես ուզում եմ հիշեցնել, որ մեր հաղորդման գլխավոր գործընկերը Grohe մասնագիտացված խանութ-սրահն է, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe. Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9. Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։